Բերեզում մեր հիչնգա, սուրպածը մեր սեղանի, մեր հոգուկանչնը արդավ, և համը մեր բրանի, մեր լեզում ծուխն է մեր տան, մեր կշիրն աշխարի մեջ, նա աղն է մեր ինքնության, էության խորուրդը մեծ, մեր լեզուն արյունն է մեր, արյունից ավելի թանգ, մեր բուրմունք ու գույնն է մեր, մեր լեզուն մենք ենք ու կանք, նա պիտի մեր առաջին ու վերջի սերը լինի։ Ինչ ունենք։ Ինչ ունենք այս աշխարում, որը ավեսան մեր լինի։ Ոչ մի բան չունենք այս աշխարում, ունենք միայն լեզու, որը այսքան մեր է լինի։ Արի, հաջորդը։ Հիշեցիր։ Ինչքան հպարտ եք, ինչքան գեհեցիկ, հայոց տարել, անուշ ու կաղցրիկ, իմ մեսրով պապն է, որ ձեզ ստեղծեց սրտի կրակով, մեկ ար մեկ թրծեց, որ դուք ամրանակ չմերսեք սրտում, ինքներդ կրակ վարեք մեր սրտում։ Ապրես, գնա, ապրես։ Մեզ սյուպյար տարերը հրաշկ ճտական, դուք լույս եք դարել հոգու մեջ մանկան, թշնամիները շատ են ծանկացել, դիս չիճանցնել մեզ շուրտից ջնջել, բայց թուրը արել հայորդին իսկույն, իսկ իր իր կյանքը տվել չի տվել լեզում։ Ապրես, չի տվել, անուշտյան գնակ։ Դուք նա բար մսրո պատար, աղպյուրի պես, աղպյուրի պես ժենշ ու կայտար, դու մոր նման միշտ տուն կանչող, մայր հողի պես միշտ տուն կանչող, դու այնպես կուր այնպես անվից, և ինչ լավը հասել ես ինձ, տկոր չի իր հանգարծ անհետ, ինչպես խոսել մայրս ինձ էտ։ Ապրիս, ապրիս։ Ագրյան։ Երբ ասում ենք մեսրով մաշտոց հայոց լեզուն ենք հասկանում, քանզի քեզնով հայ մնացին, քանզի քեզնով ենք հասկանում, ընկած էինք մենք հայակու յոբցովի մեր ու նավ չկար, դու 36 նավով ապան իր մեզ, ով նավավար։ Ապրիս։ Որդիս, դիտես, ինչից է որ, այս էլ դարեր հազարավոր, հայոց ազգ ծունկը ծալվեց, հույսի վերջին խունկը հալվեց, ծրվեց դարեր, դարեր հալվեց, բայս չծուլվեց, երբ 7 ազգերն իսլամազում, մեր ազգն իրենց ճանկերն արել, հայոց կրոնն ու հայլեզու, ծուլող դժողք էին դարել, բայց ով պահեց հայ ազգը մեծ, հայը, սակայն, ինչ հրաշքով, աստվածային, թե հայ ձերքով, և ով ստեղծեց գրերն հայոց, մեզ հայ պահող թրեն հայոց, մեսրոպ մաշտոցը։ Ապրեք երեխաներ, ապրեք, այս բոլորը վկայում են, որ մեսրոպ մաշտոցի գործը ամմա է, և մեր երեխաները գիտակցում են այդ գործի մեծությունը, այն որ մենք այսօր կանք, այն որ ազգը կա, դա հենց առաջին հերթեն վկայում է մեզրով մաշտոցի գործի վեհություն, անմահություն։ We'll be right back.
մարդ ու կնիկեր են։ Ունենում են 3 աղջիկ։ Բարևութ մերն են,
Արևուտ մեռնիմ յաջան, բարևուտ մեռնիմ յաջան, սիրելի կանե։ Արևուտ մեռնիմ յաջան, բարևուտ մեռնիմ յաջան, սիրելի կանե։ Երկու քույրերը, որ սրան ներվից տեսնում են, ձեներն ավելի են բարձրանում։ Արի, արի, ամբողջ մորկուր, տես կոկի կոսին ինչ եղով։ Քա, իկոսը, ովա, ես ինչ եք լացելու։ Բայց ես ասի, մեր մեծ քույրը գնաց մարտի, ունեցավ որդի, գդակը, պոպոս, անունը, Կիկոս։ Վեր ելավ ծարի, ստացուն կապկայի։ Վայ, Կիկոս ջան, վայ, բալա ջան։ Վայ, քո մորքուրին, Կիկոս ջան, վայ, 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 ես ինչ փորձանք եկավ մեր գլխին, վայ, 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 նստում է երկու քույրերի, Վայ, Կիկոս ջան, վայ, բալա ջան, վայ, Կիկոս ջան, վայ, բալա ջան։ Մերը սպասում է սպասում, տեսնում է երեք քույրերն էլ գնացին ու հետ չեկան, որոշում է ինձ գնալ։ Մի գնամ տեսնեմ այս ծանր կտրածները ինչ եղան։ Սրանք, որ իրենց մորը հեռվից տեսնում են, կանչում են։ Արի, արի, ամբախտ տատի, տես կոկի կոսին ինչ եղավ։ Ինչ Կիկոս։ Բայց չես ասի, մեր մեծ քույրը գնաց մարդի, ունեցավ որդի, գդակը, պոպոս, անունը Կիկոս, վեր ելավ ծարին, ցած ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ բալա ջան, վայ Կիկոս ջան, տատիկը քեզ բերնի, տատիկը աչքերը կորան։ Վերել է նստում քույրերի կողքին ու սկսում են միասին սուրբ։ Վայ Կիկոս ջան, վայ բալա ջան, վայ Կիկոս ջան, վայ բալա ջան։ Մերը սպասում է, տեսնում է չորս էր գնացին ու հետ չեկան։ Վայ, ես ձեր կնի կասաղի հերն եմ ալիցե, իրար հետևից գնացին ու հետ չեկան, մի գնամ տեսնեմ ուր կորան։ Չորս էլ, որ տեսնում են, իրենց հերը գալիս է, կանչում են։ Արի, արի, ամբողջ պապի, դես կոկի կոսին ինչ եղավ։ Ինչ Կիկոս։ Բայց ես ասի, գնացի մարտի, ունեցավ որդի, գդակը, պոպոս, անունը Կիկոս։ Վեր ելավ ծարին, ցած ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ բալա ջան։ Սրանց միջի խելոքը հերն էր, ասում։ Այ հիմարներ, ինչ եք նստես սուք եք անում, եկեք մեր տունը մարդ կանչենք, Կիկոսի քելը… Քելեխը տանք։ Լացով հով Կիկոսը չի կենթանանալու։ Վայ, Կիկոս ջան, վայ, բալա ջան, բուրծ, վայ, նանի, լեմի սուս արեք։ Հլեմի ես տեղ եք ես։ Լուր, ճերեխեք։ Ես տեղ են ասում, վամը երկար, խելքը կար։ Հրբյատեք միատեք հայք։ 20-որ
տարից հասել 21-րդ դարը։ Հովհանես Թումանյանի տուն թանգարանում ելույթ եք ունենում։ Ու նստել եք, լաց եք լինում։ Մի պար է, որ ասում ենք, շաշեք, շաշեք։ Մի պար է, մի ուրախացեք։ Մի պար է բերեք։ Սա լրջաց եք մետ։ Հեջ մետ։ Լրջաց է։ Thank you.
Հույուս անձաղիքներով շուշանարի